Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք Fastex Premier Լիգայի Փյունիկ Շիրակ հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Արտակ Օսյանի հետ։ Սկզբում գլխավոր մարզիչը կխոսի հանդիպման մասին, որից հետո կարող եք ձեր հարցերն ուղղել։ Պարոն Օսյան, կարծիք խաղի մասին։ Նու շատ կարևոր էր առաջինը վերսկսել հաղթանակով։ Ուրախ ենք, որ կարողացանք այդպես էլ անել։ Կարծում եմ օրինաչափ էր մեր հաղթանակը ու խաղի հաշիվը արտացոլում էր այն ամենը, ինչ որ կատարում էր խաղադաշտում։ Մենք վերահսկում էինք խաղը, տարածությունները, այնպես որ պատրաստվում ենք հաջորդ խաղին։ Շնորհակալություն։ Հարցեր։ Դեռ ուժի մեջ է տրանսֆերային պատուհանը։ Չէ, մեր թիմը լրիվ լիովին հավաքագրված է, համալրված է ու այս կազմով էլ ավարտելու ենք այս տարվա մրցաշրջանը։ Խոսակցություն կա, որ Փյունիկի ֆուտբոլիստները ինչ-որ քաղաքացիություն կարող է տան հավաքականում, դուք այդ մասին ինչ-որ Ճիշտն ասած, տեղյակ չենք, այդպիսի նորություն չունենք։ Կովալենկոյի չունենք։ Չէ։ Այլ հարցեր։ Չէ։ Շնորհակալություն, պարոն Օսյան։